Պարոն Սիմոնյան, Արման Բովաջանյանը դիմել էր վարչապետին Վազգեն Մանուկյանին պաշտոնանք անելու հարցով։ Արդյոք հանրային պահանջ կա եւ օրակարգում նման հարց կա պաշտոնանք անել Վազգեն Մանուկյանին։ Ես չեմ կարող ասել, մի բանն է միանշանակ, որ պարոն Մանուկյանը արդեն որերորդ անգամն է իր հակասությունն է եւ դժգոհությունն է հայտնում տարբեր հեռուստաեթերներում, տարբեր ԶԼՄ-ներում, իսկ թե ինչ կորոշի վարչապետը, ես հիմա չեմ ասի, բայց մի բան կարող եմ ասել, որ ժամկետի առումով հիմա հնարավոր չի պարոն Մանուկյանին որևիցե ձևով աշխատանքից ազատել, իսկ եթե ինքը ապրիլին է լրանում, եթե պարոն Մանուկյանը այնուամենայնիվ տարբեր տեղեր դժգոհություն է հայտնում եւ երեք ես տեսա իր արձագանքը, որ ասաց, որ եթե չի ուզում աշխատի ինձ հետ, ես կարող եմ գնալ եւ այլը, ես չգիտեմ, արդյոք ինքը ուզում է աշխատել եւ շարունակում է քննադատություններով հանդես գալ, դա կարծում եմ իր ուժը։ Ինքը ցանկանում է աշխատել եւ այդ կառույցը որքանով է արդյունավետ գործում, եթե այդ տեսանկյունից նայենք։ Այդ կառույցը ի սկզբանե անիմաստ կառույց է եղել։ Ի սկզբանե, ես դեռ այն ժամանակ եմ ասել, ստեղծվել է, չեմ բացառում, որ նաեւ հենց նույն Վազգեն Մանուկյանին որևիցե գործով ապահովելու համար, որտեվ Սերժ Սարգսյան այն սովորությունն էր, չէ՞, բոլորին ինչ որ բանով ուզում էր կամ ապահովում էր, կամ ոչինչ ասնում էր, որպեսզի չխոսեմ։ Հիմա այդ կառույցը նույն տրամաբանությամբ ստեղծված կառույցը, դուք լրագրողները տարբեր տարիներ, տարբեր հարցերի շուրջ գործնություն եք ծավալել, ես խնդրեմ ձեզ հիշատակել որևիցե լուրջ կամ որևիցե գործընթաց, որը հանրային խորհուրդը նախաձեռնել եւ հաջողությամբ է ավարտվել։ Կարելի է ենթադրել, որ կանոն կառույցը ունենալու նպատակահարմար է։ Ես անձամբ համարում եմ աննպատակահարմար նման կառույց ունենալ ընդհանրապես, որովհետև այդ կառույցը պետք է հասկանանք, ես արդեն ասացի, թե ինչի համար է ստեղծվել, երբ է ստեղծվել եւ ում կողմից է ստեղծվել։ Այսինքն հնարավոր է վերանայվի կառույցի։ Չգիտեմ, ես իմ անձնական կարծիքն եմ ասում, որովհետեւ մեկի մոտ կարծիք չլինի, թե սա ինչ-որ ձևով քննարկվել է քաղաքական թիմում կամ ինչ-որ որոշում կա, սա իմ անձնական կարծիքն է, որի մասին ես դեռ վաղուց եմ ասել, երբ որ այդ կառույցը ստեղծվեց։ Այսինքն հնարավոր է լուծարելու սրելու քիչ նախաձեռնության։ Չէ, ես նոր հիմա հարց հնչեց, ես ձեզ պատասխանում եմ, որ ըստ իս դա անիմաստ կառույց է, որովհետև եթե ինչ-որ մեկը ասի, որ դա անիմաստ կառույց չէ, պետք է հիմնավորի դրա իմաստային մասը եւ ասի մինչ օրս ինչ է արել այդ կառույցը եւ իրենց ազգը։ Դրա նպատակահարմարության հարցը կառույցի դիմել չլինի։ Չգիտեմ, ամենայն դեպքում այս հարցը այս պայմանի օրակարգում չկա։